Մեր մոտ unboxing է էլի, ոչ մի բան չի փոխվում, unboxing-ները շարունակվում են ու ինձ մոտ եւս մի անիմեից եւս մի պերսոնաժ է։ Հուսամ դուք հիշում եք այն ֆակտի մասին, որ ես յուրահատուկ սեր եմ ապրում չարագործների հանդեպ։ Նույն իրանք անտագանիստների։ Այս հերոսը Ինույաշի անիմեի երևի թե ամենաչար հերոսներից մեկն է։ Նմանատիպ համեմատություն ես արել եմ ժամանակին այս հերոսի հետ կապված Demon Slayer անիմեից ու իրենք երևի երկուսն էլ ունեն մի սկզբնաղբյուր, երկուսն էլ դեմոններից են սկիզբ առել։ Եթե այս հերոսը ինքը իրենով ներկայացնում է չարը մարմնավորած իր մեջ ու ինքն է պատճառը ամեն չարիքի, այս հերոսը չարիքի հետևանքն է, ինքը ստեղծվել է չարիքից, ինքը չարիքի զոհ է ու մարմնավորում ինքնին ինչպիսին կա։ Այս հերոսի հայրը իր ունակությունները չար ուժը ստանալու համար զոհաբերել է շատ բաներ հենց սատանաներին ու դեմոններին։ Այդ արդյունքում ծնվել է ինքը։ Եթե համեմատականներ տանենք անիմե մշակույթի այլ չարագործների ու նարակուի միջև, ինքը երևի թե կլինի ամենաչար հերոսներից մեկը, քանի որ եթե այլ անիմե չարագործներ շատ հաճախ գործում են չարիք ըստ պահանջի, ըստ իրավիճակի ու ըստ կարգավիճակի, նարակոն գործում է չարիք շատ հաճախ ուղղակի հաճույքից ելնելով։ Ինքը այդքան չար է։ Բայց ինչպես գիտենք բոլորս, անիմե մշակույթը շատ հաճախ հիմնված է հենց վիզուալների վրա, ու ինքը անիմեում ու մանգայում շատ գեղեցիկ է պատկերված ու շատ մեծ խարիզմա ունի, ու երևի թե հենց դրա պատճառով էլ իրան շատերը սիրում են, ընդ որում նաև ես։ Ինույաշի անիմեից իմ առաջին ֆիգուրկան՝ Նարակու։